Varam noiembri inni actis heto mi-a inzis Maher Makarchanin Armenin Grigorian producer tesang la parac nerum iev caravarucian mod actianeri jamanac iev spes metaurac aneritiv net pesel chavelatav. Vite gesim am ce chuzvat se vand ha pe ce muzum se cu arena sida cam bani la sel voron cu shater nam vanu men voron ca ha ca cance arena sida cam un ce chaveli herun gnalov. Muzumim asel vor en inch qatarvets mer armeni het eren ke armeni het vonts asem yete ankam inke en martner vor varvets haskanum ek vor tens ban ka ruseren ka zgarel 21 gorti mej et ir ambot et ambot mtatsogutyun noyemberi 9-its el che drayts arachel urish ban ir amtkere baner yan taran endegh vor et martun zogh tvetsin uvaki u khntirnene vor et amen inch im kartikov katarvets en amen et katarvets vor tesek te orinak em asum eli vor zhogovurt vonts ankalum zes zhogovurt vonts a yes uzumem կրկնվելով, քանի որ ես իմ արվեստում եմ ասել, ներկայացման մեջ էլ, ֆիլմերում էլ, մեկ անգամ եւս ասել, որ մի սխալվեք ժողովրդի անունը այդպես տալու, որովհետեւ նաեւ պետք չի ասել մտավորական, ես էլ ինձ մտավորական ոչ համարել եմ, ոչ էլ սիրում եմ ես մտավորականներին, չեմ սիրում, բայց երբ որ ասում են ժողովուրդ ինչ որ տեղ ու ինչ որ մեկը իրեն ժողովուրդ է համարում, որ ասում է ինձ վիրավորեցին կամ բան, թող ինքը լավ իմանա, որ եթե աշխարհում մի տեղ ասում են ժողովուրդ, մանավանդ հայ ժողովուրդ, դա պատկերացնում են Կոմիտասին, Արամ Խաչատրյանին, մյուս արվեստագետներին, այն մարդկանց, ովքեր իրենց հայրենիքի համար վառվել են, ինչպես Արմենը, հիմա նաև պատկերացնում են մեր մյուս արվեստագետներին, ժամանակակից մարզիկներին, Մխիթարյանին, Համասյանին, նրանք չեն պատկերացնում ինչ-որ անգլագետ մեկին կամ ինչ-որ հայերեն լեզվով հնչող ադրբեջանական մուղամ լսող ու այդ ինտերնետներում այս կողմեն կողմ կոմենտ գրող ինչ-որ մի խաժամուժի. Ես կյանքում ոչ մեկին վիրավորական խոսք չեմ հասցրել, որ ասենք մեկը իրեն թույլ է, որ ես իրենց ասեմ, ինչ որ մեկի մասին ասեմ, զոմբի, ժեղ, թուրք, այսպեսի բան չի, խնդիրը կայանում է արժեքի հետ. Եթե մեկը խափնված է, իրեն թվում է, որ եթե ինքը շատ է, ինքը ես բառը չունի, ասում է մեզ, մեզ խափեցին, մեզ ես արեցին, մեր ես ինչը, մեր ընկերը, մեր մերը, ինքը թող իմանա, որ ինքը ես չունի, ինքը այդ մեր ասել, մեր մեզ ասում է նրա համար, որ իրեն շատ ազգա, ես իրեն պետք է հիասթափեցնեմ, ժողովուրդը շատ չի լինում, ժողովուրդը լինում է քիչ, ժողովուրդը այն գյուղացին է, որ հող է մշակում, ժողովուրդը այն բանվորն է, որ պատ է շարում, և մանավանդ այն զինվորն է, որը սահմանի վրա կանգնած է և զոհվում է. Եվ ինչպես նշեցի, մեր մեծերն են ժողովուրդը, ուրիշ ժողովուրդ չկա։ Եվ Արմենը եւ մյուսները, մեր ընկերները, այդ մարդիկ են, որոնք բոլոր դարերում եղել են ու վարվել են այդպես, բայց այդ վարվելը չի նշանակում, որ նա վարվեց ու այդպես մոխրացավ, այդ վարվելուց կայծ է առաջանում։ Ես նկատի ունեմ կայծ հեղափոխություններ, բաներ, ես հեղափոխություններ չեմ սիրում։ Շատերը սիրել են հեղափոխություն, ես էլ ասում եմ մի սիրեք հեղափոխություն, դա երկրաշարժի նման բան է, դա պատերազմ է, ոնց եք պատերազմը սիրում, ինչի եք սիրում ձեր երկրում, ինչի եք սիրում, պատմությունից գոնե պատմություն չիմացող էլ մարդը գիտի, որ ցանկացած երկիր վերցնեք միայն ընդամենը հենց այս վերջին 70 տարում հատ երկիր ասեք, որտեղ հեղափոխություն է եղել ու ինչ-որ դժբախտություն չի եկել ժողովրդի վրա, Կուբայից սկսած մինչև բոլոր մոտակա երկրները, ես ասել եմ, որ ու կասեմ, թող իրեն ոչ մեկը չհամարի շատ, թող իրեն ոչ մեկը չհամարի ժողովուրդ, ոչ մեկը այս մտավորականներից թող իրեն մտավորական չհամարի, Արմենի հին ընկերներից էլ ոմանց կարող եմ ասել, թող իրենք իրենց ընկեր չհամարեն, հենց այդպես, թե կուզ կոպիտ հնչեց մի քիչ ներողություն եմ։ Նրանց կրավորական կեցվածքի համար նկատի ունեք։ Ոչ միայն։ Գիտեք, ես արդեն իշխանության ձեռքից պաշտոններ վերցնողներ են եղել։ Ես չեմ կոնկրետանում։ Որոնք այսօր վախենում են ասել, ով է օրինակ մեղավոր արել։ Այսօր վախենում են, իրենք անցած տարի են վախենում, իրենք եթե մի քիչ տարիքով են սովետի ժամանակել էին վախենում, այդ են մարդիկ են, որոնք հա Չարենցը տենց ընկերներ ունեցել, հետ են մարդիկ են, որոնք Թալիատի հետ ընկերություն են անում, ես ինչ կարող եմ ասել, ես ամեն ինչը կներեք, ես ավելի շատ սիրում եմ բեմի վրա կատարել ինքս, անգամ ուրիշների համար չեմ գրում, ես այդպես եմ կարծում, ու ես կարծում եմ, որ մեր հայ ազգի կհասկանա ի վերջո ինչ-որ պահի,
Armeni ma haznas. Aia, aia ca haskana vor care vor unenal petuțiun, voi te vede tu ciunes petuțiun, du azgel ces. Ci ca aș harumi, ca iațat azg vor petuțiun ciunii, e ce unețel, manavant va sunt vercin, gone, gone, vercin, micani hajur darum. Este menchi mai norenc, sumenc pet ca haskana vor petuțiun, haskatuțiun ne mai am vătan guțiune. Ai văște en el cu copec, ca men hink cope bana en aș hatați micani hazard drem, vor încă titanii tun, vor etore rehakele agri, vor va regena etoeli aș hati de amar, et ci care vor. Et hazard drem, 1000 de ramuri arătăt cartol, tu an cam ce scară anzi, iete tu nu-ți candvi, își cotu nu că candvi, iete tu mătăcesc, mai nac de ramasin, por ec exens lava, este lava Turcia, iete arăt tu aneng, sira iete lava neng, iete lava neng, genetic lava erec, acest zeh amare masum. Ես իրավունք էլ չունեմ ասելու, բայց ասում այդպես մտածելով չի լինի, այդպես եղել է կոտորածի ժամանակ, գալիս ասում էին, գիտեք կողքի գյուղում սենց բան թուր, արա լավ հա թուրքերը հետ այդ կան տարի անգերություն կան, ես էլ շարունակելու բան չունեմ, այդ էր, այդ էի ուզում ասել, գուցե շեղվեցին ներողություն։